Մինչև հուլիսի 1-ը Հայաստանը չի ստորագրի Եվրասիական տնտեսական միության անդամակցելու պայմանագիրը, այս մասին պարզ դարձավ այսօր վարչապետ Հովիկ Աբրահամյանի խոսքից։ Վարչապետ, Եվրասիական միության պայմանագիրը երբ են կնքելու։ Հանդիպումները կլինի, որոշում կայացնեն հուլիսի 3-ին պետք է հանդիպեն։ Ինչպես հայտնի է, մայիսի 29-ի Աստանայի գագաթնաժողովի ժամանակ նախագահ Սերժ Սարգսյանը խնդրեց մինչև հունիսի 15-ը վերջնաժամկետ սահմանել Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի անդամակցության պայմանագրի ստորագրման համար, սակայն ավելի ուշ հրապարակված գագաթնաժողովի որոշման մեջ ընդամենը ասված է, որ մինչև հուլիսի 1-ը պետք է նախապատրաստել այդ պայմանագիրը, բայց այն երբ է ստորագրվելու, ոչ մի խոսք։ Վարչապետից հետաքրքրվեցինք, ինչ կարող է ասել հնչող քննադատության վերաբերյալ, թե ըստ էության տարբերություն չկա Տիգրան Սարգսյանի կառավարության առաջարկած և հանրային ընդվզման պատճառ հանդիսացած կենսաթոշակային համակարգի և նոր կառավարության առաջարկածի միջև։ Վարչապետի պատասխանը կարճ էր. Փոքրինչ ավելի ուշ դարձյալ ճեպազրույցի ընթացքում վարչապետը կրկին անդրադարձավ կուտակային կենսաթոշակային համակարգի թեմային։ Հունիսի 1-ից բարձրացրել ենք 2000 ավելից պետական աշխատողների աշխատավարձ, միջինը 40% և համարձակ հայլ իրականացրել կառավարությունը մոտ 38 միլիարդ դրամ հատկացրել է այդ աշխատավարձերի բարձրացմանը։ Եվ մենք պետական սեկտորի համար նպատակային սոցիալական վճար ենք սահմանում, և դա իմ կարծիքով շատ ճիշտ քայլ է, և մյուս ուրեմն մասնավոր ոլորտի համար մինչև 2017 թվականի հունիսի 1-ը ուրեմն հետաձգված է, հունիսի 1-ից կդառնա բոլորի համար այդ վճարը պարտադիր։ Ավելի քան 1 ամիս առաջ մայիսի 14-ին խոշոր գործարարների հետ կայացած հանդիպմանը վարչապետ Հովիկ Աբրահամյանը վերջնաժամկետ էր սահմանել նրանց համար, 10 օր է մնացել հուլիսի 1-ին և Հովիկ Աբրահամյանին հարցրեցինք, ինչ արդյունքներ կան ստվերի դեմ պայքարում։ Զգում եք, որ ստվերը խուճապի մեջ է, պան վարչապետ։ Ինչ արդյունքներ կան ստվերի դեմ պայքարում, պան վարչապետ։ Ես չեմ կարծում, որ դի խուճապի մեջ է, դի դանդաղ շտապեն և հարկային դաշտում աշխատեն։ Հարկային մուտքերը արդեն ավելանում են, դուք տեսնում եք, որ իրենք բարեխրտորեն։ Մենք հուլիսի 1-ից 10:01 հանրությանը տեղեկացրել ենք, որ հարկատուն ինչքան հարկ է վճարում, և դուք կհամեմատեք, ընդհանուր տարբերությունը կֆիքսենք։ Մենք լինելու ենք հետևողական և անպայման մեր պայմանավորվածությունները կառավարությունը պահելու ենք։ Այն հարկատուները, ովքեր փորձեն պայմանավորվածությունները խախտել, մենք մեր դիրքորոշումը շատ ոչ ցուցաբեր։ Հովիկ Աբրահամյանը անդրադարձավ նաև Զվարթնոց ու Գառնի տաճարներում օրերս տեղի ունեցած խնջույքներին։ Լայն հանրության համար մեղմասած անակնկալ էր, երբ պարզվեց, որ մշակույթի նախարարությունը ոչ այնքան էլ մեծ գումարով, որով այսօր չես կարողանա վարձակալել երևանյան անգամ միջին կարգի ռեստորան, վարձակալության է հանձնում Հայաստանի պատմամշակութային ուշարձանները, այդ թվում ներառված ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցանկում։ Խոսակցություն եմ ունեցել լուրջ նախարարի հետ և պահանջել եմ, որ քայլեր ձեռնարկվի և անպայման մարդիկ կպատժվեն և պատասխանության կենթարկվեն։ Տեղյակ եմ, որ ուրեմն մասնաճյուղի տնօրեն է ազատվել, ուղղակի տնօրեն խիստ նկատողություն է ստացել, և այդ հարցը իմ ուշադրության կենտրոնում է լինելու, բացառել այսուհետ նման պայմանավորվածությունները և խնդիրները, որ առաջանում են մեր հանրության դժգոհությունը։ Շատ մարդ շատ բան կարող է ասել։